Չախոյանը, չգիտեմ, ով է Չախոյանը շենքի բնակիչ էր, որը ստեղ էր եկել այդ հարցով։ Չգիտեմ նա ինչ հարցեր ունի թաղապետը, դրանք քննարկման է, հարցի ինքը, ուրեմն սենց ասեմ, խնդիրը սենց է դրված։ Ինքը ինչի համար էր եկել, ես չգիտեմ, ես գիտեմ մի բան, որ ինքը եկել է այսօր հանրային քննարկման։ Թե մտադրություններ, այլ բաներ, սադրանք, թե կամ կռիվ, չգիտեմ ինչ, ես չեմ կարող պատասխանել, բայց ինքը այսօր որպես ակտիվիստ, այս հարցերի մեջ կար, նախկին քննարկման էլ ա ներկա եղել, անցած անգամ, երբ էր։ Լավ չի, որ մասնակցում է բարձրաձայնում է խնդիրները։ Հարցադրումներ եղել, թե այսօր ինչ տեղի ունեցավ, բան, այդ ձեր մեկնաբանելու, ձեր վերլուծությունը։ Հիմա ես բնակիչ եմ։ Իսկ կարող է մի օր էլ ձեզ ենթարկեն, օրինակ։ Դուրս է գալի, որ այդպես է։ Ձեր այդ համարժեք, ձեր թաղի բնակիչ է։ Մեր թաղի բնակիչ է։ Հիմա պատճառ են բռնում, ասում են քաղաքացիություն չունի, Հայաստանի կապ չունի, բնակիչ է։ Ձեր թաղի բնակիչ է, կարիք չկա նրան պաշտպանելու կամ աջակցելու, չգիտեմ, ասելու, որ ասում ենք, որ դատապարտեք, բան է տեղի ունենում, թող իրավապահ մարմինները Ում կողմից է սխալ բան տեղի ունենում, թաղապետի, որ բռնություններով գործողությունները սխալ է։ Ձեր հետ էլ է որպես ղեկավար ձեզ ծեծելով խոսում։ Չէ, իմ հետ այդպես չեն խոսել։ Ես ոչ մի դեպքում, ես թույլ չեմ տա իմ հետ մեկը այդպես խոսել։ Կներեք, բայց քաղաքացու հետ որևէ մեկը իրավունք չունի հայհոյանքով։ Ոչ ոք, ոչ մեկին իրավունք չունի հայհոյանք տալու։ Լավ, ես ինտերվյու չեմ տալի, ես ուղղակի ասեմ, երբ որ դուք հնչեցիք, ինձ նորից եմ ասում, ես տեղ եմ եղել։ Ես հանրային քննարկման զալում եմ եղել, դուրս եկա, տեսնում եմ, որ գործողությունները տեղի ունենում, ես գործողություն են։ Ծեծ ա գնում, դե իմ արը խփում են, չէ, ես ուղիղ ասում եմ, կռիվ ա տեղի ունենում, թե ով ա ումը խփում, ես մենակ ասել եմ մարդկանց հեռացնել։ Ես, եթե տեսանյութ ունեք, ես մտել եմ արանքները բաժանելու։ Ես տեղ եղել եմ, աշխատել եմ հեռացնել, կռիվ թույլ չտալ, ինչքանով հնարավոր է։ Ես միջավայրում ապրել եւ աշխատելու։ Լավ, արեք, ես վարչական աշխատող չեմ։ Ճիշտ, ես վարչական չէ։ Լավ, ասենց, իմ հետ ոչ մեկ չի կարա այդ ձև վարվի։ Ասեմ ի սկզբանե վերջ։ Որովհետև կարող է այլ կոնֆլիկտային իրավիճակ ունեն։ Մարդիկ են իրար հետ շփվել են, կապ չունի, նորից եմ ասում։ Դա այլ թեմա է։ Ես դրա մեջ չկամ, բայց Չախոյանի ներկայությունը ստեղ եղել է, որ հանրային քննարկման մասնակցի։ Ներողություն, դուք եւս դեմ եք, հա, այդ շենքի։ Այո, ես շենքի բնակիչ եմ, եկել եմ քննարկման ու դեմ եմ։ Ինչով է դա խանգարելու այդ շենքը։ Ամեն ինչով։ Ոչ մի բանով, կառուցապատողը ուզում են բարձր 18 հարկանի շենք կառուցել, որ հատվածում։ Գայի պողոտա 45 շենք, հասցեն 46-ով է, մոտ 2000 քանի քառակուսի մետրի մեջ ուզում են 4 պատիեզդանի 18 հարկանի շենք կառուցել, որը այդ տարածքում խաղահրապարակ ծառայում է հիմա երեխաներին։ Լսեց, ինչ որ որոշում կայացրեց։ Անցած անգամ էլ ասեց, ներկայում էլ խոսակցությունը բերեց նրան, որ ինքը համաձայն չի, փորձի առաջարկն էլ տալ սեփականատիր, բայց սեփականատիրոջ կողմից չենք տեսնում։ Ինքը ուզում է պարտադիր շենք սարքի, մենք էլ ասինք, որ չի կարա լինի։